Հարությունյան Կարապետ 2000 թիվը 20 տարեկան եմ դարձել արդեն։ Հենց ծնունդիս օրը կորցեցի իմ ամենամոտիկ ընկերոջը հոկտեմբերի 7-ին էր։ Սովորում եմ Երուսաղեմի ճեմարանում, Հայաստանում չէի ապրում։ Մեկաբանակ զորակոչվեցի, դե Սփյուռքում ապրելու ժամանակ բոլորը մեր զինվորների անունով են երդվում, բոլորը սիրում են, ոգևորվում են։ Ես նույն ոգևորությամբ գնացի բանակ, մեր տղեկը ուժեղ էին։ Ես գոնե տեսել եմ այդ մարդիկ ինչ ձև են ընկել, գոռալով, առյուծի պես են ընկել, ամենավերջում ու շատ ուժեղ փառքով։ Ես այնքան վատ եմ զգում իրանց մոտ, որ ես ողջ եմ մնացել։ Ինձ բեկոր չի կպել, ինձ բան, այդ ալիքը ձայնային, ոտս շրվեց ոսկորը, դիպուկ արախապեց առաջի անգամ ոտքս, ես մի ոտքս ծակես մտավ, ես մի ոտքիս մեջ, մոտ 2 կիլոմետր սողեսող, գնացել է ու արդեն ցորի պոստեր եմ հասել, չգիտեմ ոնց է դա ստացվել, ինձ արդեն 4 փամփուշտ է կպել, դիպուկ արի, դեղ խրամատի մեջ օգնություն են ցույց տալիս, աչքերս բացում արդեն Ստեփանակերտ հոսպիտալում, հիվանդանոցում, բունկերում, երկաթներով հավաքած իմ ոտքերը, մոտ 6 ամիս կմնան երկաթները, պատերազմից հետո չի կարա ոչ մի բան չփոխվի, շատ բան է փոխվել հիմա, շուտ ենք մեծացել։ Օրիզոնի ուղիղ եթերում իր աշխատանքն է սկսում լրատվական ծառայությունը։ Բարև ձեզ։ Ստուդիայում աշխատում է Vruir Tadevosian-ը։ Պատերազմի մեկնարկից ի վեր ամեն օր մեր թողարկումները սկսել ենք հայրենիքի պաշտպանության առաջնագծից ձեզ ներկայացնելով ամենավերջին նորությունները։ Խրամատների տեսանյութերն ու տեղեկատվությունը պարտադրվում էր բոլոր լրագրողներին։ Այլ բան չկար հայտնելու։ Պարզվում է, մենք կամ ստել ենք, կամ կիսատ տեղեկատվություն ենք հաղորդել։ Պարզվում է, ամեն օր ընդհանուր թվով մոտ 100 վիրավոր ու զոհ ենք ունեցել, բայց մեզ չեն ասել այդ մասին։ Մենք էլ ձեզ չենք ասել, սիրելի հեռուստադիտողներ։ Պարզվում է, մենք նահանջել ենք տարածքներ կորցնելով, այնինչ ինքը Արծրուն Հովհաննիսյանն էր պնդում, տակտիկական նահանջը դեռ տարածքի կորուստ չէ։ Փաստորեն այդպես չէր։ Շուրջ 45 օր ուղիղ եթերում ամեն օր ներկայացնում էինք լրատվություն, որը ցավոք չէր համապատասխանում իրականությանը։ Ներողություն ենք խնդրում դրա համար, սիրելի հեռուստադիտողներ։ Մեզ ասել էին ռազմական իրադրության պայմաններում, երբ առաջնագծում թեժ մարտեր են, պետք է զինվորների ու մեր զինված ուժերի ահերի ելնելով տարածքային ամբողջականությունն ու մարտական գործողությունների ընթացքին չվնասելու համար հետևենք միայն պաշտոնական լրատվությանը։ Այդպես էլ արեցինք, պարզվեց, մենք ընդամենը քարոզչական գործիք ենք դարձել մեր հեռուստադիտողների ու մեզ հետևող տասնյակ հազարավոր մարդկանց վրա ներազդելու համար։ Կներեք, մենք գործել ենք մեր պետության, ավելի ճիշտ մեր հայրենիքի շահերից ելնելով հանուն սահմանին կանգնած զինվորի, այնինչ պարզվեց, սխալվում ենք։ Մենք ճիշտ տեղեկատվություն չունեինք եւ առհասարակ տեղեկատվության այլ աղբյուր եւս չունեինք։ Ադրբեջանական լրահոսը այդ օրերին այլ բան էր ասում, իսկ մեզ ասում էին դա պրոպագանդա է։ Դեռևս սեպտեմբերի 24-ին Newsroom-ի ուղիղ եթերում մենք հայտնում էինք ահազանգը, ադրբեջանական լրատվամիջոցները ողողված են պատերազմը սկսելու նորություններով։ Մեզ ասում էին դա պրոպագանդա է խուճապի համար։ Եկեք դիտենք սեպտեմբերի 24-ի պատերազմից 3 օր առաջվա մեր հայտնած նորությունը վերհիշենք։ Ադրբեջանական լրատվամիջոցները վերջին օրերին ակտիվորեն տարածում են տեղեկատվություն այն մասին, որ ոստիկանությունը քաղաքացիներին կանգնացնում է փողոցում եւ առգրավում նրանց pick-up մեքենաները։ Խոսքը անհատների սեփական մեքենաների մասին է, ճանապարհային ոստիկանությունը դրանք առգրավում է բանակի կարիքների համար պատճառաբանությամբ։ Մինչդեռ հայաստանյան վերլուծաբանները պնդում են, դա Ադրբեջանին բնորոշ ֆարս է, կեղծ տեղեկատվության տարածում ուղղված հենց Հայաստանի դեմ։
Հիշեցնեմ, սա եթեր է հեռարձակվել սեպտեմբերի 24-ին, որից 3 օր անց սեպտեմբերի 27-ին ամբողջ հակամարտ շփման գծի երկայնքով մեկնարկեց սարսափելի հուժկու պատերազմ Թուրքիայի աջակցությամբ, վարձկաններով, ինչու ժողովրդական էմոցիաները թերի եւ կիսատ կառավարվեցին։ Մի փոքր ավելի հետ գնանք, հարգելի հեռուստադիտողներ, դեռևս հուլիսի 31-ին Նյուզրումի թողարկումն ամբողջությամբ նվիրեցինք Հայաստանի անվտանգությանն ու տարածաշրջանային զարգացումներին։ Մենք տեսնում էինք ու ակնհայտ էր պատերազմի մոտալուտ վտանգը, մինչդեռ մեզ կրկին հանգստացրի։ Դիտենք հուլիսի 31-ի թողարկումից մի հատված կրճատումներով։ Առաջիկա 1 ժամվա ընթացքում ամփոփելու ենք անցնող շաբաթը, հատկապես մանրամասն անդրադարձ կատարելու Հայաստանի Հանրապետության անվտանգությանը, ռազմական իրադրությանը եւ տարածաշրջանային զարգացումներին վերաբերվող նորություններին։ Ըստ էության ադրբեջանական ագրեսիայի եւ հայ-ադրբեջան ինչպես նաև տարածաշրջանային այլ հարաբերությունների զարգացման նոր ֆոն հանդիսացավ պաշտոնական Անկարայի եւ Բաքվի համատեղ լայնածավալ զորավարժությունները։ Այս մասին մենք խոսել էինք նաև մեր նախորդ թողարկումների ընթացքում։ Պաշտոնական Բաքուն համատեղ լայնածավալ զորավարժությունների մասին հայտարարեց հուլիսի 27-ին կենթանի կրակով մարտավարական եւ մարտավարական թռիչքային վարժանքներ կանցկացվեն երկու երկրների ցամաքային զորքերի եւ ռազմաօդային ուժերի մասնակցությամբ։ Թուրքիայի եւ Ադրբեջանի միջև ռազմական համագործակցության դաշինքի շրջանակներում օդային ուժերը հուլիսի 29-ից օգոստոսի 10-ը զորավարժություններ կանցկացնեն Բաքվում, Նախիջևանում, Գյանջայում, Քյուրդամիրում եւ Եվլախում, իսկ ցամաքային ուժերի զորավարժությունները տեղի կունենան օգոստոսի 1-ից 5-ը Բաքվում եւ Նախիջևանում։ Այս հայտարարությունից հետո ճուշացավ նաև պաշտոնական Կրեմլի արձագանքը, որում մասնավորապես նշվում է հայ-ադրբեջանական լարվածության աճին նպաստող գործողությունները ընդունելի չեն նաև Ռուսաստանի կողմից։ Հեռախոսազրույցի եւ բովանդակության մասին այլ տեսակետ է հայտնում Թուրքիան նախագահական խոսնակ Իբրահիմ Քալանի միջոցով եւ այսպես մեսիջը Ադրբեջանը մենակ չէ, սա էր. Մենք Ադրբեջանի կողքին ենք, Ադրբեջանի միությունը, միասնությունն ու անվտանգությունը նաև մերն է եւ այստեղ ոչ մի կասկած չկա։ Իր մոտեցման մասին Էրդողանը հայտնել է նաև Պուտինին, նրան առաջարկելով օգտագործել Հայաստանի հետ հարաբերությունները լարվածության թուլացման համար։ Մեջբերման ավարտը։ Լեռնային Ղարաբաղ գոյություն չունի, ասել է նա։ Ոչ ոք այդպիսի պետություն չի ճանաչում։ Հայաստանն էլ, եթե խիզախությունը բավարարում է, թող ճանաչի, եթե ոչ, ապա վախենում է, նշել է Ալիևը, անդրադառնալով Ադրբեջանի եւ Արցախի հանրապետության ներկայացուցիչների միջև հնարավոր բանակցություններին։ Հայաստանը անընդունելի պայմաններ ներկայացնելով ոչնչացնում է բանակցային գործընթացը եւ փորձում է փոխել բանակցությունների ձևաչափը։ Մենք մերժում ենք բոլոր այդ պայմանները եւ այդ թուղթը նետում ենք աղբամանը, ասել է Ալիևը։ Նա նաեւ նշել է, որ եթե հայկական զինված ուժերը չլքեն Ղարաբաղը, խաղաղություն չի լինի, չի կարող խաղաղություն լինել այն դեպքում, երբ Հայաստանի վարչապետը հայտարարում է, որ Ղարաբաղը Հայաստան է։ Ադրբեջանի նախագահը հայտարարել է, որ ընդդեմ հայկական 7 պայմանի նա 1 պայման է առաջ բերում, այն է հայկական զինված ուժերը պետք է լքեն Ղարաբաղը։ Մեր վարչապետի ներկայացրած այդ 7 կետերն այլևս էական չեն, որովհետև Ալիևն իր խոստացածի նման դրանք նետեց աղբամանը։ Այս թողարկման ընթացքում մենք խոսել էինք նաև այդ կետերի մանրամասների մասին, ինչպես նաև Ալիևի այն սպառնալիքի, որում նա ասում էր, քանի ուշ չէ զորքերը դուրս բերեք Լեռնային Ղարաբաղից։ Այդ հաղորդման ընթացքում ուշագրավ մի արտահայտություն եւս հնչել է։ Պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը ասում էր, մեր վերլուծական միտքը թույլ չի տալիս հասկանալ, թե այդ քանի ուշ չեն, երբ է։ Այո, միգուցե դրա համար մենք ունեցանք այն, ինչ ունենք, դա հարց է, որը պատասխանի կարիք ունի, բայց հիմա լսենք նաեւ Դավիթ Տոնոյանին։ Մեր համար անհասկանալի են այսպիսի արտահայտությունները, ուղղակի ես որպես պաշտպանության նախարար կուզենայի հասկանալ, քանի ուշ դա երբ է, որտեղ մեր վերլուծական կարողությունները այդ քանի ուշը չի թույլ տալի հասկանալու, երբ է այդ ուշը։ Եվ մյուս կողմից նաև նույն արտահայտություններ են անում իրենց ռազմաքաղաքական ղեկավարության որոշ պաշտոնյաներ, հայտարարելով, որ պատրաստ են
գործողությունները սկսելու միայն սպասում են հրամանի, նախ առաջինը այնպես չէ, որ մենք չենք սպասում նմանատիպ հրամանի, եւ երկրորդը վերջում Տաուշում գործողությունները, որոնք որ իրականացվեցին, մարտական գործողությունները, դրանք վառապացույցն էին, որ շատ կարճ ժամանակահատվածում, չնայած նրան, որ հակառակորդը օգտագործեց գերժամանակակից միջոցներ, շատ խիտ, հաջողության չհասավ ուղղակի եւ հակառակը ունեցավ շատ բազմաթիվ կորուստներ։ Տարածաշրջանային այս զարգացումները շատ լուրջ եւ անկանխատեսելի հետևանքներ կարող են ունենալ։ Սահմանին կան զոհեր։ Աշխարհի տարբեր երկրներում հայերը դուրս են գալիս փողոցնել խաղաղասեր կոչերով։ Ընդ որում, հենց այդ նույն երկրներում ադրբեջանական ագրեսիային եւ սադրանքներին բնորոշ ադրբեջանցիները դուրս են գալիս փողոցներ մուրճով, սղոցով, դանակով, մետաղյա ձողերով, ուշադիր նայեք լուսանկարներին, հարգելի հեռուստադիտողներ, դուք այստեղ փաստական ապացույցները կտեսնեք, որ նրանք իրենց զենքերը թաքցրած այդ ամբողջ ցույցերին մասնակցում են պատրաստ լինելու ճիշտ պահին հարձակման։ Սա Լոս Անջելեսում տեղի ունեցած ցույցերի տեսագրություններից վերցված լուսանկարներ են։ Հայերի վրա հարձակման դեպքերի եւ նաեւ վանդալիզմի դեպքերի մասին մենք խոսել ենք, ընդ որում նմանատիպ միջադեպեր տեղի են ունենում ինչպես Ռուսաստանում, Մոլդովայում, եվրոպական մի շարք երկրներում, ԱՄՆ-ում, նաեւ Թուրքիայում։ Մենք տեղեկություն ունենք, որ Թուրքիայում էլ մեր հայրենի ալիքը շատ մեծ էր։ Եղավ այն, ինչ եղավ, հարձակվեցին եւ մենք կրեցինք պարտություն։ Արդեն ուշ է, հարգելի պատասխանատու անձիկ։ Արդեն ուշ է, որովհետև ցավոք Շուշիում հնչել է ազանը։ Ես նախապես ներողություն եմ խնդրում մեր բոլոր այն հեռուստադիտողներից, ում զգացմունքները հիմա կվիրավորվեն, բայց այնուամենայնիվ այս տեսանյութը պիտի դիտենք միասին, որպեսզի մեր ցավը դառնա ուժ նորովի պայքարելու, նորից հետ վերադարձնելու մեր գոհարը, մեր Շուշին։ Դիտենք այն։ أشهد أن محمدا رسول الله حي على الصلاة حي على الصلاة حي على الفلاح حي على الفلاح Լեռնային Ղարաբաղում գործարկվել է նաև ադրբեջանական բջջային կապը, հաղթանակը մերն է անունով։ Քելեբե բիզիմդիր, այսպես է կոչվում կապը։ Ցավալի է, որովհետև մեր զորքերն ու տղաները դեռ նոր դուրս են գալիս Արցախի տարածքից, մեր հայրենակիցները դեռ իրենց բնակարաններն են դատարկում, իսկ մեր հայկական բջջային կապը ու առհասարակ կապը մեր հայրենակիցների հետ արդեն հնարավոր չէ։ Հայերն էլ հրկիզում են Ադրբեջանին վերադարձվելիք տարածքներում իրենց բնակարանները, դրանք լքելուց առաջ մենք բացառիկ կադրեր ունենք, որոնք դիտում եք դուք հիմա, որքան էլ ցավոտ լինի այս իրողությունը, հարգելի հայրենակիցներ, սիրելի արցախցիներ, մի հրդեհեք ձեր սեփականությունը, մի ոչնչացրեք այն, պահպանեք բոլոր փաստաթղթերն ու ձեր տների լուսանկարները։ Սկսվելու է միջազգային դատական գործընթաց, որի ընթացքում այդ ամենն անպայման պետք են գալու ու իդեպ այսօր այս թողարկման ընթացքում մենք մանրամասներ ենք ներկայացնելու միջազգային այս դատական գործընթացների մասին, նաև փորձելու ենք հասկանալ, թե միջազգային դատարաններում ինչ առավելություններ կարող ենք ունենալ մենք, դա հաղորդման երկրորդ հատվածում։ Ռուսական խաղաղապահ զորքերն արդեն լիակատար վերահսկողություն են սահմանել Լեռնային Ղարաբաղի այն տարածքներում, որոնք նախանշված են եղել ըստ պայմանագրի, ըստ էության այդպիսով նաև անցնելով խաղաղապահի իրենց առաքելության իրագործմանը։ Ռուսաստանի Դաշնության պաշտպանության նախարարության ներկայացուցիչ գեներալ-մայոր Իգոր Կոնաշենկովը ներկայացրել է զորքերի տեղակայման եւ ծառայության անցնելու մանրամասները, լսենք նրան։ Сегодня, 12 ноября, передовые подразделения российского миротворческого контингента приступили к выполнению задач по контролю за выполнением договоренностей о прекращении огня и боевых действий на территории Нагорного Карабаха. Режим прекращения огня соблюдается по всей линии соприкосновений.
Продолжается развертывание основных сил российского миротворческого контингента. Миротворческий батальон 15-й отдельной мотострелковой бригады, совершив марш в 17:00, вошел в город Степанакерт. Вдоль линии соприкосновения сторон в Нагорном Карабахе и Лачинском коридоре развернуты 10 наблюдательных постов. Передовые подразделения миротворческой бригады совершили марш по маршруту Горис, Сус, Гейтала, перевал Лысогорский, юго-западная окраина Шуша, и приступили к развертыванию 4 наблюдательных постов в зоне ответственности юг. Подразделения миротворческого контингента взяли под контроль Лачинский коридор и участок дороги Лачин, совхоз Лысогорский с выставлением 6 временных наблюдательных постов. Самолеты российской военно-транспортной авиации продолжают осуществлять переброску подразделений российской миротворческой группировки. За прошедшие сутки самолетами военно-транспортной авиации Ил-76 Ан-124 совершено 20 самолета-рейсов. Перевезено 372 военнослужащих, 53 единицы автомобильной и специальной техники. Всего с начала проведения миротворческой операции выполнено 56 самолета-рейсов. Перевезено 817 военнослужащих и 119 единиц вооружения и военной техники, а также 8 вертолетов армейской авиации Ми-8 и Ми-24. Вертолеты после транспортировки подготовлены инженерно-техническим составом к эксплуатации и перелетели на аэродромы базирования. Экипажи армейской авиации выполнили тренировочный полет и находятся в готовности к выполнению задач. Подразделения 2-го батальона миротворческого соединения, прибывшие сегодня, после разгрузки на аэродроме Еребуни, совершают 300-километровый марш в район сосредоточения, населенный пункт Горис. Для выполнения миротворческих задач, предотвращения возможных инцидентов и обеспечения безопасности российских военнослужащих организовано непрерывное взаимодействие с генеральными штабами вооруженных сил Азербайджана и Армении. Установлены прямые каналы связи. Координацию действий по выполнению миротворческих задач и мониторингу обстановки в зоне Нагорно-Карабахского конфликта осуществляет Национальный центр управления обороны Российской Федерации в круглосуточном режиме. Спасибо за внимание. Ադրբեջանի իշխանությունները քննարկում են Լեռնային Ղարաբաղի բնակչությանը մշակութային ինքնավարություն տալու հնարավորությունը։ Այս մասին հինգշաբթի օրը հայտարարել է Ռուսաստանի Դաշնությունում Ադրբեջանի արտակարգ եւ լիազոր դեսպան Փոլադ Բուլբուլօղլուն։ Այս պայդրությամբ, ասել է նա, Լեռնային Ղարաբաղը կարգավիճակ չունի, լավագույնը որ կարող է քննարկվել մշակութային ինքնավարության հարցն է հայ բնակչության այն մասի համար, ովքեր ապրում են այնտեղ։ Ադրբեջանի նախագահի խորհրդական Հիկմեթ Հաջիևն էլ սուր քննադատությանը ենթարկել դեսպանի արտահայտած այս միտքը, նշելով, որ Ալիևի վարչակազմի համար դա անընդունելի տարբերակ է։ Ընդ որում, դիվանագիտական առաքելություն կատարող բոլոր ադրբեջանցի պաշտոնյաները պետք է զերծ մնան սեփական տեսակետները հայտնելուց ու առաջ տանեն պետական դիրքորոշումը։ Այս թեմային է անդրադարձել նաև Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը, նշելով, որ Լեռնային Ղարաբաղի վերաբերյալ հայտարարությունից հետո անհրաժեշտ է հատուկ ուշադրություն դարձնել մշակութային ժառանգության պահպանման հարցին։ Լավրովի ելույթում մասնավորապես նշվել են հետևյալ դրույթները՝ հրադադարի վերահսկման մոնիտորինգի նպատակով թուրքական կողմը չի լինելու Ղարաբաղում։ Ռուս-թուրքական համատեղ դիտարկումների կենտրոնը գործելու է հեռավար։ Ղարաբաղի կարգավիճակը երկարատև կարգավորման կարիք ունի, որովհետև պետք է բխի էթնոգրաֆիկ դրույթներից։ Քննարկումներն այն մասին, որ Ռուսաստանն այս պայմանագրով կորցրել է Կովկասը, բազմոցային դիվանագիտության ժանրից են, ասել է Լավրովը։ России и Турции. Центр будет работать исключительно в дистанционном режиме, используя технические средства объективного контроля, включая беспилотники и прочие технологии, которые позволяют определять ситуацию на земле в Карабахе. Իսկ իրականում ինչ ստացավ Թուրքիան այս պատերազմից, կամ ավելի ճիշտ այս համաձայնագրից։ Ադրբեջանական ծագմամբ թուրքական պարլամենտի անդամ Սինան Օգանը Twitter-ում գրել է. Որքան շատ վախեցող ու իրեն անհարմար դրության մեջ զգացող մարդ կա, երբ Ադրբեջանն ու Նախիջևանն իրար կապող ցամաքային ճանապարհն անվանում ենք Թուրանի դարպասներ։ Մտածում ենք Թուրան չասենք, թե չէ Ռուսաստանը կվախենա, Իրանը կվախենա, ոչ, Թուրանը վախկոտներով չի կառուցվում, ասել է
падգամավոր է։ Թուրքիան ակնհայտորեն ուզում էր տարածաշրջանում իր դիրքերն ամրապնդել եւ Ադրբեջանի վրա ազդեցություն տարածելը ավելի ընդարձակվել։ Դա հաջողվեց շնորհիվ Ադրբեջանն ու Նախիջևանն իրար կապող ցամաքային ճանապարհի։ Սակայն Թուրքիային չհաջողվեց հակամարտության կարգավորման միջնորդ հանդիսանալ։ Սա փաստ է։ Բայց այս թեմայի զարգացմանը մենք հետևում ենք, հարգելի հեռուստադիտողներ, առաջիկա օրերին, երբ մեր իրականության փորձագետները արդեն հասանելի կլինեն նաև լրագրողներին, հետևելով կողմերի, ներգրաված կողմերի քայլերին ու դրանց հետևանքներին, անպայման վերլուծություն կներկայացնենք ձեզ, որպեսզի դուք էլ հասկանաք, թե ինչ էր նշանակում Թուրքիայի այս մասնակցությունը։ Հիմա կրկին տարածքների հանձնման մասին։ Ինչպես գիտեք, նոյեմբերի 15-ին, այսինքն ավելի քիչ քան 48 ժամից, նախատեսվում է ադրբեջանական կողմին հանձնել առաջին հողակտորը՝ Քարվաճառը։ Քարվաճառի շրջանի հոգևոր հովիվ Դադիվանքի վանահայր Հովանես Քահանա Հովանեսյանը պնդում է, Դադիվանքը չի հանձնվելու։ Այս մասին նա պատմել է վանական համալիր այցելած մեր հայրենակիցներին, ի դեպ նա նաև ասել է, որ նրան անձամբ զանգահարել է Արցախի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանն ու ասել, ոչինչ չտեղափոխեք, Դադիվանքը մնալու է մեզ։ Լսենք Տեր Հովանեսին։ Մեջ ուր է տարածվել, որ ամսի 15-ին պիտի Քարվաճառի շրջանը հանձնեն, ինչ որ հաստատվեց ստորագրվել, բայց ես չեմ կարծում, որ դա ուժի մեջ կլինի, որովհետև ամբողջ աշխարհը տեսնում է այս ամենը, աշխարհը կույր չէ, եւ եթե ուզում եմ հիմնավորել, որ այս տարածքը ում է պատկանում, հայ ժողովրդին, քրիստոնյա ժողովրդին, թե Ադրբեջանին, ես կխնդրեի եւ կբարձրաձայնեի քող համապատասխան պատմաբաններ ուղարկեն, քննարկեն, պարզաբանեն, ում է պատկանում այս դարավոր վանքը։ Սա եղել է վանական համալիր, այստեղ միայն ու միայն հայ քրիստոնյան է աղոթել եւ այստեղ չկա մի քար, որ օտարն է դրել։ Հայ քրիստոնյան ամեն մի քար, մի շաղախ օրտնել ու դրել է քարը քարից։ Եկեք, եթե մենք ուզում ենք արդար լինենք աշխարհում, արդարությունը գոնե այս պարագայում պահենք, թե չէ Աստծոց մեծ պատիժ ունենանք։ Տեր Հովանես, երեք դուք ասել եք, որ անձամբ Արցախի նախագահն է ձեզ զանգահարել ու ասել, որ վանքին թեկուզ կամավորները, թեկուզ մշակույթի գործիչները ձեռք կշտան, որտեղ վանքը պահպանվում է։ Ինչ է լինելու նոյեմբերի 16-ին այստեղ։ Նոյեմբերի 16-ին կգաք, ես այդ հարցին կպատասխանեմ, ես տեղ եմ եւ ասեմ ձեզ հետեւյալը։ Նախագահան այսպիսի հայտարարություն է արել, որ ձեզ ով է հայտարարել, որ թողեք ձեր տուն տեղը, եկեղեցին ու գնացեք։ Այդպիսի հայտարարություն լսել եք, ոչ։ Այս խոճապը, այս պանիկան որտեղից է։ Ուրեմն, մինչև ինձնից չլսեք, որ ժողովուրդ դուրս եկեք, արդեն մերը չէ։ Չթողնեք ձեր տունը տեղը։ Աստված իր աչով եւ սուրբ խաչով պահում է մեզ, մեր եկեղեցին, ես էլ այդպես կարող եմ մեկնաբանել։ Վաղվա հոգսը վաղը սիրելի ժողովուրդ, եկեք խոճապի չմատնվենք, եկեք ամենամեծ խոճապի զենքը հենց այս զենքն է, հեռախոսը, որ մարդկանց մեջ խոճապ է առաջացել, հայը խոճապի մեջ երբեք չի եղել, իսկ այսօր այս փոքրիկ գործիքը հայի մեջ խոճապ է առաջացել։ Խնդրում եմ, տեսածը ասեք, լսածը ասեք, ուրիշներից բան մի ասեք։
Քարվաճառում գտնվող իրավապաշտպան լրագրող Արման Ղարիբյանը Facebook-յան իր էջում գրում է, մեջբերում եմ, մարդիկ մեկը մյուսին նայելով սկսել են դուրս գալ տներից, ծանոթով մեքենա են գտնում, որ իրենց իրերը տեղափոխի։ Շատերը չգիտեն էլ թե ուր, իրենց հայրենիքում ասես բռնել են գաղթի ճամփան, ու մեկը չի եկել այս մարդկանց մոտ, չի խոսել հետները, չի բացատրել, թե ինչու այսպես եղավ, ներողություն չի խնդրել, աջակցություն չի ցուցաբերել ու չի խոստացել, հույս չի տվել, որ իրենք մի օր էլի տուն են ունենալու։ Մենք պետություն ունենք, թե էլի անհատներս ենք պետությունը, էլի ամեն ինչ պիտի անհատների ու ՀԿ-ների վրա մնա, մինչև երբ այն հումանիտար օգնությունները դեռ չհասան Հայաստան։ Մեջբերման ավարտը։ Հայաստանի աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Զարուհի Բաթոյանի Facebook-յան գրառումն էլ կարծես պատասխանում է այս հարցին։ Մեջբերում եմ, Արցախի քաղաքացիներին իրենց տեղափոխվել, չտեղափոխվելու, հետագա անելիքների մասին տարբեր աղբյուրներով տեղեկացրել է Արցախի Հանրապետության նախագահը, նախագահի խոսնակը և այլք։ Արցախի Հանրապետության կառավարությունը Երևանում օպերատիվ շտաբ ունի և հաղորդակցվում է իր քաղաքացիների հետ։ Հետևաբար, եթե ուզում եք օգնել, խնդրում եմ կապ հաստատեք շտաբի հետ։ Մեջբերման ավարտը։ Արցախից սեփական գույքի տեղափոխող մեր հայրենակիցներին չշտապելու հորդոր է ուղղել Արցախի նախագահի խոսնակ Վահրամ Պողոսյանը, մեջբերում եմ, Քաշաթաղի և Շահումյանի շրջանների սիրելի բնակիչներ, խնդրում եմ ավելորդ շտապողականություն չցուցաբերել և չհանել սեփական գույքը ձեր տներից։ Տարածքային զիջումների և այդ համատեքստում հայտարարած ժամկետների մասին հարցերը Արցախի իշխանությունների հետ դեռևս չեն քննարկվել։ Երբ կծավալվեն այդ քննարկումները և կլինեն համապատասխան հստակեցումներ, Արցախի Հանրապետության կառավարությունը հանդես կգա համապատասխան հայտարարությամբ, ասված է խոսնակի Facebook-յան գրառման մեջ։ Օրվա լրահոսի կարևոր դրվագներն այսքանն էին, հարգելի հեռուստադիտողներ, ես ձեզ խոստացել էի, որ հաղորդման երկրորդ հատվածում մենք քննարկելու ենք Արցախի մեր հայրենակիցների տները հրկիզելու խնդիրը։ Այս պահին ուղիղ տեսակապով ինձ է միացել իրավաբան Միլենա Մայլյանը։ Միլենա, բարև ձեզ։ Ողջույն, բարի երեկո։ Շնորհակալություն, որ միացել եք մեզ, Միլենա, մեր հայրենակիցները Արցախում այրում հրդեհում են իրենց բնակարանները։ Ինչ խնդիր կարող է սա առաջիկայում առաջացնել նրանց համար, ինչ կարող եք այս մասին ասել։ Ուրեմն մի քանի օր առաջ ավելի շուտ 3 մենք տեսագրություն հրապարակեցինք, որում ասվում էր, որ յուրաքանչյուր արցախցի, որոնք լքում են այն տարածքները, որոնք պայմանագրով անձնվել են արդեն Ադրբեջանին, պետք է իրենց հետ անհապաղ վերցնեն կարևոր փաստաթղթերը սեփականության հետ վերաբերյալ, ինչպես նաև ինքնությունը հաստատող յուրաքանչյուր փաստաթուղթ։ Այդ ամենը տեղի ունեցավ այդ վիդեոները տեսնելուց հետո, երբ որ տեսամ շատ մարդիկ իրենց տները պարզապես այրում են եւ իհարկե շատ ցավալի էր այդ ամենը նայելը, դիտելը, բայց պետք է հասկանանք պահի կարևորությունը, մեզ խուճապի, այսպես ասած, չմատնենք եւ ես չեմ ուզում ասել մեկը պետք է հրկիզի կամ չպետք է հրկիզի, դա չափազանց անձնական որոշում է, բայց ելնելով դատական փորձերից, ելնելով որպես իրավաբան լինելով եւ հիմնվելով մեր խմբի արդեն անդամների փորձությունից, ես կարող եմ ասել, որ հետագայում դա կարող է լինել 1, 2, 5, 10, միգուցե 20 եւ ավել տարիներ հետո, հետագայում նմանատիպ դատական այցեր հնարավոր է ներկայացնել թե այստեղ Միացյալ Նահանգներում, եթե տվյալ անձը ունի սեփականության իրավունք եւ նաեւ Միացյալ Նահանգների քաղաքացի եւ միջազգային ատյաններում եւս նյութական փոխհատուցում ստանալու համար։ Հիմա դա որևիցե կերպով ոչ մի իրավաբան այս պահին չի կարող հստակ ասել, որովհետեւ շատ անհայտ ֆակտորներ, այսպես ասած, կան, այն փաստը հենց որ մենք չգիտենք, թե այդ պայմանագիրը իրենից ընդհանուր առմամբ ինչ է ներկայացնում, այդ վայրերը, այդ տեղամասերը ում են հանձնվելու, որովհետև որպես անձ ոչ ոք այսպես չի կարող պարզապես դատի տալ, օրինակի համար Ադրբեջանի Հանրապետությանը գոյություն ունեն օրենքներ եւ դու պետությանը որպես անձ ինքնուրույն չես կարող նմանատիպ դատեր տալ, բայց խոսելով արդեն տները այրելու կամ չգիտեմ այլ վնասներ հասցնելու մասին, ես
դժվարանում եմ այդ հարցին պատասխանել, որովհետև մարդիկ պետք է նժարի վրա դնեն, մի նժարի վրա դնեն իրենց անձնական սեփական զգացմունքները եւ մյուս նժարի վրա դնեն պոտենցիալ տարիներ հետո կայանալիք դատական process-ը, որը իհարկե, ինչպես նշեցի, որևիցե իրավաբան այս պահին չի կարող հաստատ ասել, որ արդյունքը գարանտի անել, այսպես ասած, չեն կարող։ Մենք հիմա խոսում ենք շատ բարդ իրավիճակում, բայց նաև ելնելով խնդրի հրատապությունից։ Ըստ էության հիմա դժվար է մեր հայրենակիցներին որևէ ձև սփոփել, մխիթարել։ Դժվար է նրանց խնդրել, որ տունը չայրեն, որովհետև նրանք մտքում ունեն այն հանգամանքը, որ այդ շինությունը, այդ տունը տարիների իրենց ստեղծած սեփականությունը վայելելու է թշնամին։ Եկեք այդպես ձևակերպենք, որովհետև այնուամենայնիվ մենք գործ ունենք որևէ արժեք չհարգող թշնամու հետ։ Բայց այս պարագայում, քանի որ դուք հորդորում եք, նաև ձեր տեսանյութում եք ասում, դա հետագայում խնդիրներ կարող է առաջացնել։ Մեր հայրենակիցները որ ժամանակի մասին է խոսքը, ինչ ակնկալիք ունենան, որ կսկսվեն նմանատիպ գործընթացներ, չէ՞ որ նրանք արդեն այսօր տուն չունեն ապրելու։ Տեսեք, շատ անհայտ բաներ կան օրինակի համար։ Մենք չգիտենք Փակագծեր չեմ ուզում բացել, բայց կան մարդիկ օրինակի համար, որ արդեն իսկ Միացյալ Նահանգների քաղաքացիներ են եւ որ օրինակի համար եմ սա վերում, ունեն սեփականության ներդրումներ են արել Արցախում եւ այն տարածքներում, որոնք այդ տարածքները արդեն իսկ անցնելու են օրինակի համար Ադրբեջանի կազմում ըստ պայմանագրի։ Բայց այս պահին մենք նույնիսկ չգիտենք, թե ում դեմ պետք է նմանատիպ հայցերը ներկայացնեն, որովհետև չգիտենք այդ տարածքները ում է գնալու, պետությանն է գնալու, ինչ որ մասնավոր սեփականություն է ունենալու այդ տարածքները, այնպես որ դատական հայց մենք թեորիայով այս պահին հնարավոր է, բայց շատ բաներ կան, որ պետք է պարզվեն նմանատիպ հայցեր ներկայացնելուց առաջ։ Իսկ ժամանակ նորից եմ կրկնում, որևիցե իրավաբան այս պահին չի կարող ասել, դա կարող է լինել 1, 2, 3, 4, չգիտեմ, 10 տարի հետո իրոք շատ դժվար է խոսել եւ նամանավանդ այս օրերին, որ խոսում ենք նաեւ շատ խոսք է գնում նաև Մինսկի խմբի անդամների ներգրավվածության մասին, չգիտենք ընդհանրապես այդ պայմանագրին ինչպիսի ընթացք կամ որևիցե փոփոխություն կլինի, ոչ մեկ դա իրոք չի կարող ասել։ Ուրեմն իսկ մարդկանց ինչ կարող եմ հորդորել, սիրելի հայրենակիցներ, սիրելի հայեր, իրոք ոչ ոք ձեզ չի կարող ասել այս պահին ինչ անել, լինի դա իրավաբան, չգիտեմ, որովհետև քաղաքական գործիչ սա խիստ անձնական որոշումներ են, բայց ես ուզում եմ, որ դուք նաև խոճապի չմատնվեք, դա ամենակարևորն է, որ խոճապի ոչ մեկ չպետք է մատնվի, մենք չպետք է կրկնենք 90-ականների թույլ տված մեր սխալները եւ ոչ մի փախստականների ընդհանրապես մասին տեղեկություններ ոչ ոք չուներ, ոչ միտեղ գրանցված չէին, ով որտեղ էր գնացել, բնակության վայր, անուն, ազգանուն, հեռախոսը համար ոչինչ չկար, թե ինչ սեփականության հաստատակներ ունեին, այդ ամենը մենք կորցրել ենք, ոչինչ չունենք։ Եվ այդ սխալները մենք չպետք է գործենք այս անգամ, գոնե դրանից մենք պետք է դասեր քաղած լինենք եւ կարողանանք համախմբված կերպով նույնիսկ եթե այրելու են կամ որևիցե ֆիզիկական վնաս ենք հասցնելու նմանատիպ շինություններին, բայց գոնե մեր փաստաթղթերը կամ չգիտեմ նմանատիպ այլ արժեքներ ունեցող իրերի մասին փաստաթղթերը, լուսանկարները, հոդվածները, սա խոսքս չի գնում միայն զուտ պետական փաստաթղթերի մասին, դա կարող են լինել շատ տարրական լուսանկարներ, որ մարդիկ իրենց հեռախոսի մեջ ունեն, կարող են լինել հոդվածներ, որոնք տպագրվել են եւ ամենակարևորը ես ուզում եմ նշել, որ այս գործընթացը իրականացում է ոչ միայն մասնավոր, այսինքն ինձ իմ կամ այլ իրավաբանների շնորհիվ սա նաև կոորդինացվում է Արցախի Հանրապետության օմբուդսմեն Արտակ Բեգլարյանի գրասենյակի կողմից։ Ես գիտեմ նաև, որ Երևանի պետական համալսարանի մի շարք գիտնականներ նույնպես աշխատում են այս տեղեկատվական, այսպես ասած, բազա ստեղծելու շուրջ, այնպես որ սա մեծ համատարած արդյունք պետք է ունենանք, որպեսզի նորից եմ կրկնում անցյալի սխալները մենք չկրկնենք։ Ստացվում է, որ միևնույն է, էլի մեր հասարակական սեկտորն է գործի լծվել, որովհետև մենք ակնհայտ տեսանք նաև Հանրապետության սոցիալական աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարի հայտարարությունը, որով կարծես թե ինքն իրեն ազատում է որևէ տեսակի պարտավորությունից, ամբողջը թողնելով Արցախի Հանրապետության կողմից ստեղծված շտաբի
վրա։ Այս պարագայում համագործակցության կամ փաստաթղթերի ու տվյալների հավաստիության վրա մենք որքանով կարող ենք վստահություն ունենալ եւ նաեւ մի շատ կարեւոր հանգամանք կա այս առումով։ Եթե պայմանագրով Ադրբեջանը ասում է եկեք շարունակեք ապրել եւ աշխատել, ինչ կարող են անել այն մեր հայրենակիցները, ովքեր այնուամենայնիվ վախ ունեն թշնամու հետ նույն տարածքում հարևանությամբ ապրելու վրա, չէ՞ որ դառը փորձը արդեն կա։ Այո, ուրեմն նախ առաջին մասին պատասխանեմ հարցին, այդ տեղեկատվական եւ վստահելիության հարցի շուրջ, դա այս պահին նայեք, լավությունը այն է այս օրերի, այս տեղեկատվական ինֆորմացիայի գեր, այսպես ասած, գեր տեղեկացված լինելու մասին, լավությունը նա է, որ մենք շատ արագ կարողանում ենք ինֆորմացիան տարածել։ Հիմա այս դեպքում օրինակի համար ընդհանրապես մի հատ փոքր վիդեո մեսեջ 2-3 րոպեանոց, որ 3 էր տարածվել, Instagram-ում ես արդեն գիտեմ, որ մոտավորապես 300,000 հոգի արդեն նայել են։ Դա մեծ բավականին թիվ է, որ 24 ժամվա ընթացքում այդքան մեծ թիվ մարդիկ նայել են եւ որպես մասնավոր քաղաքացի նույնիսկ չդիմելով որևիցե պետական օղակների, այս պայն իրենցով կարող են նմանատիպ փաստերը պահել։ Այս этаպում, մենք ասում ենք phase 1 data collection, այսինքն առաջին этаպում, երբ որ պարզապես տեղեկությունները պետք է հավաքագրեն, պետական օղակներից այո այդ գրանցումը եւ ամեն ինչը սպասում է, բայց դա այդքան ամենակարևոր էական բանը չի։ Մարդիկ կարևոր է այս պահին իմանան, որ նմանատիպ փաստաթղթերը պետք է պահեն։ Արդեն օրերի ընթացքում դա կարող ենք շատ արագ հավաքագրել, պետական իշխանությունները արդեն ինձ թվում է ավելի օրեցօր ավելի այդ գեր ծանրաբեռնվածությունից հուսով են, որ ավելի հստակ եւ ավելի պարզ հայտարարություններով հանդես կգան եւ այդ process-ը առաջ կգնա։ Իսկ ինչ վերաբերում է, որ Ադրբեջանի հայտարարություններին, որ իրենք թույլ են տալի մարդիկ հետ վերադառնալ այդ փախստականներին ապրել ապահով, չգիտեմ, այլ խոստումները, որ տալիս են, դա պրոբլեմ է լինելու հետագա դատական ընթացքում իհարկե, քանի որ հակառակորդ թիմը դա է հենց ներկայացնելու նմանատիպ հայցերի ժամանակ, բայց ինձ թվում է, որ մենք ունենք բավականին փաստեր մարդկային իրավունքների ոտնահարման, պատերազմի ընթացքում տեղի ունեցող շատ ու շատ հանցագործությունների մասին, որոնք տեղի են ունեցել, որոնք ամենակիչը մինիմումը այդ վստահության ստանդարտը իջեցնելու են դեպի Ադրբեջանը եւ որևիցե փախստական չպետք է որ ստիպողաբար իրենց կյանքը վտանգելով մնա եւ ապրի մի բնակավայրում, որտեղ պարզապես անհնար է, այսպես ասած, պետք եթե ապրում ես, ես հիմա լսում եմ շատ մարդիկ, որ Բաքվում ինչ որ մի ձևով հայերը ապրում են, բայց եթե կանել շատ քիչ թվով եւ դրանք այն հայերն են, որոնք թաքուն կերպով, այսինքն ոչ մեկի չասելով, որ իրենք հայ են, մի կերպ գոյատևում են Ադրբեջանում եւ նմանատիպ ճակատագիր ես իրոք չի ուզենա որևիցե հայրենակից ունենալ։ Լավ, քանի որ մենք շատ երկար ժամանակ չունենք բոլոր մանրամասներով քննարկելու եւ նաեւ մեկ կարեւոր հարց կա, որ օբյեկտիվ քննադատության նման է հնչում ըստ էության 105 տարի։ Ամեն օր շարունակ մենք պարտություն ենք կրել հենց միջազգային դատավարական գործընթացներում սեփականության եւ գույքի ճակատագրի մասով ու այնուամենայնիվ կարծես թե ոչինչ ձեռք չենք էլ բերել։ Ձեր կարծիքով, եթե համեմատենք Թուրքիայի հետ եւ Ադրբեջանի հետ այս հարաբերությունները դատական գործընթացների, գոնե այս պարագայում ադրբեջանական պատերազմից հետո ստեղծած իրավիճակում մենք ունենք առավելություն, կարող ենք ինչ-որ բան անել։ Վստահորեն կարող եմ ասել այո, ունենք առավելություն, ինչի համար եմ սա ասում։ Իմ մասնագիտական գոլեգաներին այսպես ասած ճանաչելով, ես աննախադեպ մի զարթոնք եմ տեսնում թե իրավաբանների եւ թե շատ ուրիշ ընդհանրապես մասնագետների կողմից։ Իրավաբաններ կան, որոնք ընդհանրապես չեն հետաքրքրվել հայ լինելով, հայկական հարցով կամ որևիցե նմանատիպ հարցերով եւ այս վերջին մի ամսվա եւ ավել 40 օրվա ընթացքում շատ ակտիվ մասնակցություն են ունեցել տարբեր խմբերում, դա լինի հայ իրավաբանների միությունում կամ մասնավոր ինչ-որ ստեղծված մարդիկ ուղղակի հավաքվում են եւ քննարկում են ինչպիսի դատական այցեր, ինչպիսի դատական գործողություններ կարելի է անել եւ ես ինձ թվում է, որ այդ դասերը քաղել են ոչ միայն 105 տարի առաջ տեղի ունեցած դասերը, այլ
կներեք, այլ 90-ական թվականների Ադրբեջանից այդ դասերը նույնպես քաղվել են եւ շատ ու շատ արդեն պատրաստակամությամբ այդ ձևավորված խմբերը ես վստահ եմ, որ երբ որ ամեն ինչ ավելի པարզ լինի, թե ինչպես կարելի է առաջ գնալ, ինչպես նմանատիպ հայցեր, մենք հիմա միայն խոսում ենք նյութական հայցերի մասին, բայց կան շատ ուրիշ այլ դատական process-ներ, որ ես վստահ եմ, որ առաջիկա տարիներին սա շատ արագ process չի, ինչը վերաբերում է դատարանների հետ, շատ դանդաղ համբերություն պահանջող շատ process է, բայց մենք անպայման պետք է ուշադիր կերպով հետևենք նմանատիպ process-ներին եւ ինձ թվում է թե Հայաստանի եւ թե Արցախի կառավարությունը, եթե ոչ հիմա պատրաստակամությունը ոչ թե չկա, այլ հնարավորությունը չկա մեծ ջանքերով միավորվելու, ես վստահ եմ, որ ընդհանրապես մի որոշ ժամանակ անց մի քանի ամիսներ հետո այդ համագործակցությունը ել ավելի խորը բնույթ կկրի։ Շնորհակալություն Միլենա, շնորհակալություն ձեզ տեղեկատվության համար, առաջիկայում էլի մենք առիթ կունենանք հանդիպելու արդեն նախադեպային հարցեր քննարկելու համար, ձեզ խաղաղ երեկո եմ մաղթում, շնորհակալություն ձեզ։ Շնորհակալություն, բարի գիշեր բոլորին։ Հաջողություն։ Հարգելի հեռուստադիտողներ, հաղորդման այս հատվածում այսքանն էր։ Մեզ մնացել է ընդամենը 48 ժամ հայրենիքի առաջին կտոր-հողը Ադրբեջանին հանձնելու համար։ Մեզ մնացել է ավելի քիչ, քան 48 ժամ մեր հայրենիքի մի մասը թշնամուն տալու համար։ Իրադարձությունները դեռ կարող են զարգացման այլ ընթացք ունենալ։ Սա ձեզ ասում է մի մարդ, որ ամիսներ շարունակ ահազանգում էր պատերազմի վերսկսման լուրերի մասին։ Մեզ մնում է միայն համբերատար լինել ու սպասել, բայց միևնույն ժամանակ շարունակել հայրենիքին ու մեր հայրենակիցներին աջակցության ծրագրերը։ Մենք պետք է ել ավելի ուժեղացնենք մեր աշխատանքները, որովհետև պահը հիմա է օրհասական։ Հորիզոն հեռուստաընկերությունն ամբողջ աշխատակազմով, սրտացավ աջակիցներով ու գործընկերներով մշակում է հեռարձակման նոր քաղաքականություն, որով պետք է միավորենք հայկական սփյուռքի այս կարևոր հատվածը։ Մեր ամբողջ ներուժը թիրախային ուղղորդենք հայրենիքին ու մեր հայրենակիցներին անհատապես զորեղացնելու ծրագրերին։ Այս ամենի մասին մանրամասներ դեռ կներկայացնենք, բայց հիմա հիշեք, վիրավորներ, անօթևան մնացած արցախցիներ, ժողովրդական աջակցության հույսին մնացած տասնյակ հարյուրավոր ընտանիքներ մեր կարիքն ունեն հենց հիմա։ Աշխատանքը դադարեցնելու որևէ վայրկյան անգամ մենք չունենք։ Այսօրվա համար, այս պահի համար այսքանը, հենց հիմա տաղավարում է նաև իմ գործընկերուհի Մարիա Cozette։ Մարիա, բարի երեկո, շնորհակալություն, որ մեզ հետ ես, ու չնայած այս օրերին սովորաբար չենք հարցնում ինչպես ես, այնուամենայնիվ, ինչպես ես ու ինչ զգացողություններ ունես։ Good evening, thank you, Vruir. I don't really know how to articulate how I feel. It's as if a part of me is missing. And what's more disheartening is that I didn't think that I would see this in my lifetime, but Armenians are no stranger to enduring tragedies and rising, and we will rise again fiercely. Դա հույս է, որը բոլորիս է հիմա պետք։ Շնորհակալություն Մարիա, ես գիտեմ, որ այսօր եւս բացառիկ հարցազրույց ունես, ով է քո զրուցակիցը։ My guest tonight is a photo and video journalist that was in Artsakh, and so I'm very excited to be speaking with them and gain more insight. Շնորհակալություն, հիմա կարճ գովազդային ընդմիջում կլինի, անմիջապես հետո Մարիա Cozette-ը կշարունակի թողարկումը, հարգելի հեռուստադիտողներ, մնացեք մեզ հետ, էքսկլյուզիվ հարցազրույց է սպասվում ականատեսի պատմություններով։ Զինծառայողների ապահովագրության հիմնադրամի նպատակն է ֆինանսական հատուցումներ ցուցաբերել հայրենիքի սահմանները պաշտպանելիս զոհված կամ վիրավորում ստացած հերոսներին եւ նրանց ընտանիքներին։ Հիմնադրամին ցանկացած չափի գումար նվիրաբերելու համար անհրաժեշտ է այցելել 1000+am կայք։ Նախ սեղմելով նվիրաբերել կոճակը, պետք է ընտրել այն արժույթը, որով ցանկանում եք նվիրատվություն կատարել։ Ընտրում եք, թե որքան գումար եք ցանկանում նվիրաբերել։ Մուտքագրում եք պահանջվող տվյալները եւ սպասում SMS հաղորդագրության։ Համակարգը հնարավորություն է տալիս ձեր նվիրատվությունը պահել գաղտնի կամ թողնել հրապարակային։ Եթե դուք ցանկանում եք ամեն ամիս նվիրատվություն կատարել, կարելի է նման հրահանգ տալ համակարգին։ Այդ դեպքում փոխանցումները կկատարվեն ինքնուրույն, առանց ձեր միջամտության։
Նվիրաբերությունները հնարավոր է կատարել նաև բանկային փոխացման ճանապարհով։ Ամբողջ տեղեկատվությունը կարող եք գտնել 1000+ կայքի կատարել փոխանցում պատուհանում։ Հիմնադրամին նվիրաբերած յուրաքանչյուր լուման ուղղվելու է միմիայն հայրենիքի սահմանները պաշտպանելիս զոհված կամ վիրավորում ստացած հերոսներին եւ նրանց ընտանիքներին։ Hi everyone. Within these past few weeks, we were able to come together and collect over $100 million for Armenia Fund. Video and photojournalist, Lava. Thank you for joining us. I'm Maria Cozette for Horizon Armenian TV. Tonight's interview is with video and photojournalist who covered the Ukraine war and that of our war in Artsakh. Patrick Lancaster captured valuable footage of civilians, a true boots on the ground, brave and courageous journalist. Interviewing and highlighting such professionals is vital in telling our story. So now I'd like to welcome our guest tonight, Patrick. Thank you for joining us. It's nice to be here, Maria. Thanks for having me. Likewise. So I'd like to know what sparked your mission to cover the war in Artsakh? Before the war started, I myself actually wasn't that familiar with the situation between Armenia and Azerbaijan. But after I heard about the hostilities going in to action, I did a little bit of more research, and I found out more about the Republic of Artsakh. And me myself, I've been doing a lot of work, as you said, in the Ukraine war, covering the republics of the Donetsk and Lugansk People's Republics. So I know how it is hard for the people of these unrecognized republics when they're trying to say their will and what they want to be done with their land and their family and their history, and how it is when that's ignored by the world overall. So I felt that there was there had to be people in Artsakh who needed their stories told about what has happened to them and what was happening in the atrocities of the war. Absolutely, and thank you so much. So while your YouTube videos have accumulated hundreds of thousands of views, the video with the least views actually stood out to me the most. It was of an elderly man whose 4 sons were on the front line and his home had been destroyed. If you can tell us his story. Well, yeah, it's a very sad story. I met him in Martuni when I had gone to film the aftermath of the attacks on the civilian infrastructure of that town by Azerbaijan forces. And actually, while we were there in the city, the main kindergarten in the city came under attack, and actually shells landed just outside the building in the courtyard of the kindergarten. And while I was there trying to document this tragedy, I came across a basement where there were still elderly people living, and I met this man. And as you say, his 4 sons, and 4 of his sons were on the front line, and he didn't even know if they were still alive or not. Because every man that was in the age where they could fight felt it their duty to defend their land. And I was talking to him, and he said how his home, his apartment was destroyed. He had no family left and nowhere to go. It was a really heart-wrenching story. And I felt bad. There was nothing I could do to help him at the time besides just get his story out, because it was clear that he was very traumatized by the war, had intense post-traumatic stress, just because he's living in this basement under constant shelling of his civilian village. Wow, I can only imagine what you felt, saw,
heard and experienced there. We now know that most of our sacred lands have been conquered, seeing firsthand the level of destruction and displaced civilians. How do you envision the future of the civilians there? Well, it's hard to say because of this new deal, the new agreement that has been signed. It really affects the civilians so much there. It's hard to say. There's definitely going to be a big difference between the parts of Artsakh that's still going to be Artsakh and then the other parts that are being turned over, because this deal says, oh, the refugees can return to their homes. But Russia, Azerbaijan, and Armenia, for that matter, realize that, in my opinion, I don't see there's any way that Azerbaijan is going to let these refugees return back. That's just not realistic. So for the people that are in the areas that the land is being turned over to Azerbaijan, unfortunately, it seems going to be just out of luck and lose their home and their livelihood. But for the people that live in the part of Artsakh that's still Artsakh, is going to be a long road to recovery, because so much damage has been done by the attacks on the civilian infrastructure, and it's going to be hard for the people, but hopefully the world will start to understand what has happened there, the atrocities that have been done to the people, the war crimes that have been done, and maybe some attention will come from the international community to help these people, even though it's a bit late, but better late than never, I guess. From your mouth to God's ears, Patrick. I hope so. And you know, since you were there and now you're more familiar with the Armenian culture and then, of course, the diaspora, what can the diaspora do to help from your perspective? Well, I think there's a lot of things that can be done to help the people. I mean, of course, there's a lot of nonprofits and things like this where people can donate to help these people, because they're really, there's going to be a lot of help needed. I mean, so many families displaced, so many lives lost. I mean, me being in the bomb shelters of Artsakh, seeing the people that were left, just women, children, the elderly, who knows whose fathers and brothers came home from the front line. So there's going to be a lot of families without a caretaker. So there's a lot of help that families are going to need. But a big thing people can do around the world is just get the word out of what's happening and what has happened. Show the world, take it upon themselves to share the trusted news sites, and just get the word out and spread the word from word of mouth if they have to tell the people of the world what's really been going on. Right, and which is why we are so grateful for journalists like you. Due to the intensity of the war and our lack of resources, what do you think would have played out if this agreement was not made, if the war continued? Well, when I arrived at the beginning of October, the many of the civilians and the elderly women that I was interviewing, they were praying that Russia was going to step in and help them keep their land. They had no idea when Russia came in that they were going to be losing most of their land. But at the rate that Artsakh land was being taken over by Azerbaijan forces in such a horrific way, it was not looking good. There's no way to tell exactly what would have happened, but things were moving very fast. And
it's hard to say, but I guess on one hand, it's horrible that they've lost so much land and so many homes and people's livelihoods. But on the other hand, it can be looked at as it's good that everything was not lost. So as I say, it's hard to say. I know. You had the opportunity to speak to the priest in Ganzasar prior to the end of the war. Let's watch this video with him speaking. Can you tell us a little bit about the situation here right now? For the situation, I can't say anything more because I don't have a lot of information. But for first, I want to say it will be better if it stop the war in Armenia, because every time we heard that a lot of people they die. Mm-hmm. We want for first peace. No more nothing, just peace. For us, first the peace. Important thing is peace. We don't want no one die from this side or other side. For me, it's hard to speak. I don't know. I understand. And why do you think there's a war going on right now? What's the cause of this war? Okay, let's say that look at here. It's written more than 700 years ago. But the Turkish or Azerbaijan's people, they say that Artsakh or Karabakh, it's our land, our country. How they are thinking about that? Because let's say how it can be Turkish land. Let's say it's written more than 700 years ago. And it's what is written there? It's about the church, about the builders, what they have done here. This person who has built this church. And in what language? It's written Armenian language. It's Armenian alphabet. It's Armenian letters. It's written by Armenian letters. And it was written 700 years ago, yes? More than 700 years ago, when they start to build the church. And the church, how old is the church? So what did you learn about the Armenians as a whole, and more specifically Armenians in Artsakh? Well, I was very welcomed for sure. When I went to Armenia and Artsakh, I wasn't sure what to expect, but I really felt kind of welcomed with open arms, because obviously in many conflicts around the world, things can be very kind of sheltered for a journalist. For instance, on the other side in Azerbaijan, it's almost completely closed for journalists reporting what was going on. But in Artsakh, I was able to travel from Yerevan to Artsakh with no issues, fully officially with given accreditation and offered assistance to help make my reports if I needed, but also not restricted. Was given the opportunity to really work and try to understand for myself what was going on and show my viewers what was happening. And as far as the Armenian people, everybody was just very warm and welcoming. And one thing that actually stood out very much to me in Artsakh was when I arrived, I saw that there was many stores and shops
and things that had been damaged because of the shelling, and all the windows were knocked out. But there was absolutely no looting, nothing like this. All of the stores, windows completely knocked out, but everything was just untouched. No crime was going on at all. In many other countries, this doesn't happen like this. Stores can get looted, and it was a very kind of trigger for me that kind of made me see kind of a little bit of what the people of Artsakh and Armenian people are really about. Right, right. And really that's symbolic to how we feel about our land. It's very sacred to us. And so I'm sure they loved and appreciated you being there. So you do have plans to go back to Artsakh, and I'd like to mention to our viewers that Patrick is raising funds for his trip back to Artsakh to cover more. And so please, please, I urge you all, and as I said earlier, it's very important to spotlight, support, encourage professionals like him so that they can go back and tell our story. And so please visit his GoFundMe page. You can simply search, I believe, right, Patrick, and you can correct me if I'm wrong, but you can search, I just Googled it really, and it popped up GoFundMe and Patrick Lancaster, and it'll show up, correct? Yeah, exactly, for sure. And please, please spread it on social media, support him. Again, journalists like him are gold to us, and we're so grateful for it. I'm sorry, did I cut you off? Is there something you wanted to mention? Oh, no, I was just agreeing with you, basically. But I am actually a fully independent journalist. In the past, I've worked with many agencies like Associated Press, Reuters, and many different ones. But after that, I decided that I didn't want an editor or a chief to be telling me how I should make my reports. So I decided to go fully independent, and I have my YouTube channel and other social media, and I just show what I see, and I try to give the people a voice, and that's why I raise funds like this. And hopefully soon I will be returning, as you said, and it'll be for an extended period of time, and I'll be showing the events in Armenia, how things are changing, and of course what's changing in Artsakh and how this is affecting the refugees, and hopefully just bring some more light to the world on what's what has happened. I'll be documenting as many of the war crimes as possible, and just doing everything I can to show the truth of what has happened and what is happening. Because many other mainstream media sources, they'll come to a conflict for a couple of days, as they did in Artsakh, and then leave right away. But I'm attempting to make a real stand for several months and really get in depth in the situation and just show the world what's happening. Yeah, and I think that's the beauty of independent journalism, the creative freedom to tell the story how you want it and how it actually happens. So once again, Patrick, thank you so much for your bravery, truly. Not everybody could do what you did in covering our war, about which its context needed to be told to the world, and Armenians are eternally thankful for people like you who risked their lives really to tell the truth. So thank you for standing on the right side of history. I appreciate you joining me tonight. Well, thank you for having me, Maria. It's been great. Thank you. God bless you. Thank you. You as well. We had my colleague covering the Armenian news, Vruir Tadevosian. I'm Maria Cozette for Horizon Armenian TV. God bless.